Բարև ձեզ։ Ես Գոռ Կոդաբաշյանն եմ։ Սովորում եմ Ծովազարդի միջնակարգ դպրոցի 7-րդ դասարանում։ Ներկայացնում եմ իմ նախագծային աշխատանքը թվային գրագիտություն համակարգչային գիտություն առարկայից։ Աշխատանքիս թեման է անվտանգ համացանցը, որը հատկապես կարևոր է ժամանակակից թվային միջավայրում։ Հիմա կներկայացնեմ 10 ոսկե կանոններից 7-րդը, որը կօգնի քեզ պաշտպանել ոչ միայն քո համակարգիչը, այլ նաև քեզ և քո անձնական տվյալները։ Հետևիր հաղորդակցման պարզագույն կանոններին և խուսափիր համացանցային կռիվ գցողներից։ Չնայած դու չես տեսնում քո զրուցակցին, առցանց շփվելու կանոնները նույնն են, ինչ իրական կյանքում շփվելու ժամանակ։ Մի գրիր այն, ինչ չէիր ասի մարդու երեսին։ Վատ խոսքերը, կոպտելը, ագրեսիվությունը անթույլատրելի են, ինչպես նաև իրական կյանքում։ Եթե քո նկատմամբ օգտագործում են վիրավորական արտահայտություններ, չարժե լեզվակռվի վերածել։ Դու միշտ կարող ես անտեսել տհաճ հաղորդագրությունները կամ պարզապես արգելափակել այն օգտատիրոջը, որոնք քեզ ներքաշում են այդպիսի խոսակցությունների մեջ։